Ճիշտ է, դեռ դեկտեմբեր էլ չենք, բայց ես ունեմ ահավոր շատ ամանորյա տրամադրություն ու ուզում եմ միասին սենյակս դասավորենք։ Կուղից գտել եմ մեր հին նոր տարվա զարդարանքները ու եկել եմ միասին տեսնենք, թե ներսում ինչ կա։ Ես դեռ չեմ բացել ու չեմ հիշում ներսում ինչ կա, որովհետև 2 տարի է այս ամեն ինչը չենք օգտագործել։ Չգիտեմ, չեմ հասկանում բոլոր նրանց, ովքեր նոր տարին չեն սիրում։ Ամենակախարդական տոնն է։ Եկեք բացենք սա։ Ասեք, որ սիրուն են։ Չէ։ Ունենք այսպիսի գեղեցիկ ճյուղեր 3 հատ։ Դնենք կողքի։ Այստեղ չեմ էլ պատկերացնում ինչպես եմ զարդարելու, մենակ գիտեմ, որ տոնածառը այն անկյունն եմ դնելու։ Ունենք 3 այսպիսի ծաղիկներ էլ։ Ես չգիտեի, որ մենք այսպիսի զարդարանքներ ունենք, ես գիտեի մենակ խաղալիքներ ունենք։ Ոսկեգույն ճյուղեր, 2 հատ ծաղիկ, կարմիր։ Ինչ սիրուն կարմիր է, չէ՞։ Չէ։ Բայց ինչի 2 հատ ու ոչ 3։ 3 հատ այսպիսի Merry Christmas, էլի ծաղիկ, 2 հատ կարմիր։ Զգում եք, չէ, որ մաման ծաղիկներ շատ է սիրում։ Մեր բոլոր զարդարանքները գնում է մաման։ 2 հատ այսպիսի ճյուղ, բայց շատ սիրուն են։ Ու վերջինը, այստեղ ունենք 3 ոսկեգույն տերև։ Հաջորդ տոպրակը։ Բա այստեղ ունենք տոնածառիկներ։ Այս տոնածառիկները շատ-շատ եմ սիրում։ Կա նաև փոքրիկ այսպիսի տոնածառիկներ, ու մնացածը արդեն տոնածառի խաղալիքներն են, փայլուն փայլիկներով ու մատովի։ Այստեղ մնացածը այդ կարմիր խաղալիքներն են։ Բացում ենք հաջորդ տոպրակը։